Տիկին, թո որ իրավացի, արդարացի խոսքին դիմաց, բան չէ գտնեմ հիմնավորված, որ լինում ասենք կոպիտ, անհանդուրժող մեկ էլ հանկարծ, որ փախչում եմ սովորույթից անսովորի խելքին ընկած, Որ անփույթ եմ հաճախ լինում, երբ որ իբրև թե ինձ համար շպարվելու ձև ես փոխում, ոչաբան ու մատնահարդար։ Ծաղկե փնջով հյուր չեմ գալիս, ձև չեմ անում իբրև ես էլ, ես աշխարի բարդ բաներից սովորել եմ գլուխ հանել, ախր միշտ էլ ես եմ եղել, անհիմն թե հիմնավորված, թե չես ուզում պետ չէ նեղվել գալ ու գնալ, վիրավորված նորաձև է աշխարհն էսօր, բառ ու լեզու դաս սովորած, ես սիրում եմ նույն հույզերով, դրանց մեջ եմ այսքան խելառ, բարդ է, սակայն կարող ես թե, ինձ համոզիր սիրու դիմաց, Որ մի անգին սխալ մունք է սեր նինձանով հիմնավորված, ես էլ ասեմ, այդ է որն է սերն իմ սիրած, իմ թանկ միակ, իմ թանկ միակ։